Երևանի հիվանդանոցում բացվել է միջուկային բժշկության եվրոպական կենտրոն, վարչապետ Փաշինյանը ծանոթացել է կենտրոնի հնարավորություններին։ Արմեն Սարգսյանը Տավուշի մարզում է նախագահի աշխատանքային օրակարգի մասին կպատմի Իրինա Մկրտչյանը։ Կառավարությունը առաջարկում է ջրի ազգային խորհուրդը լուծարել և լիազորությունները փոխանցել շրջակա միջավայրի նախարարության, հարցը քննարկվել ազգային ժողովի իրավասու հանձնաժողովում։ Մշակութային ժառանգության ոչնչացումը Los Angeles Times-ը անդրադարձել է ջուղայի խաչքարերին։ Չինաստանից Եվրոպա է մեկնում Բեռնատար առաջին գնացքային վերջնակետ կհասնի 12 օրից։ Այս տարի հոկտեմբերին Հայաստան երկու օդանավակայաններում ուղևորահոսքը կազմել է 298,300 մարդ։ Նախորդ ամսվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը գերազանցվում է 12.6%-ով։ Իրանի Արդեբիլ քաղաքից 45 կիլոմետր հարավ երկրաշարժ է տեղի ունեցել, ցնցումները զգացվել են Կապան, Մեղրի, Գորիս քաղաքներում։ Խմորումներ հանրային խորհրդի շուրջ և խորհրդի ներսում, խորհրդի անդամներից մեկը հայտարարել է կառույցը լքելու մասին։ Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Երևանի հիվանդանոցում բացվել է միջուկային բժշկության եվրոպական կենտրոն, վարչապետը ներկա եղել արարողությանը ծանոթացել է կենտրոնի հնարավորություններին։ Նախագահ Սարգսյանը Տավուշի մարզում է, նախագահի այցելու սահմանում է Հորիզոնի նկարահանող խումբը, մեր գործընկեր Իրինա Մկրտչյանը կապի մեջ է։ Իրինա, բարի օր, որն է նախագահի այցի նպատակը։ Նպատակը ծանոթանալ համայնքին, բնակիչներին, խնդիրներին, նաև շրջայց կատարել այստեղ գործող սահմանամերձ տարածքներում գործող տարբեր արտադրամասերում։ Նշեմ, որ այցելել է Չինարիում, այստեղ նա զրուցեց երեխաների ու մեծահասակների հետ, ծանոթացավ համայնքի խնդիրներին, իսկ երեխաներին ջերմ զրույցից հետո բոլորին ամանորին ընդառաջ հրավիրեց նախագահական նստավայր։ Ես խոսեցի նաև համայնքի ղեկավար Սամվել Սաղոյանի հետ, նա նշեց, որ այս տարի Չինարիում բավական արդյունավետ տարի է գրանցվել բերքի առումով, այստեղ մեծ քանակությամբ թուզ ու արքայախնձոր է աճել ու նաև շատ լավ հյուրացել են բերքը, արտահանել են Ռուսաստանի Դաշնություն և բավականին իրենց ասելով նախորդ տարիների համեմատ լավ գնով։ Նաև նշեց շատ ուրախալի լուր, որ այս տարի Չինարիում ծնվել է արդեն 7 երեխա և մինչև տարեվերջ սպասում են նաև 8-րդ երեխայի լույս աշխարհ գալուն։ Հաջորդիվ նախագահը շրջայց կատարեց Գեծորում գտնվող արտադրամասում, որտեղ պահածոներ են արտադրում նաև կոմպոտներ և դրանք արտահանում են միայն Ռուսաստանի Դաշնություն, և քանի որ ծավալները բավական ընդլայնվել են, նաև արտադրամասում է հիմա շինարարություն, կրկին ընդլայնում են, և դա նշանակում է նաև նոր աշխատատեղեր։ Այս պահին արտադրամասում աշխատում էին 75 այգեձորցի, և առաջիկայում այդ թիվը գուցե մոտավորապես կրկնապատկվի։ Իսկ այս պահին մենք գտնվում ենք արդեն այգեձորի համայնքի բնակիչներից մեկի, Մելիս Բաբայանի այգում, վերջին շրջանում հատկապես նա բավական ճանաչված դարձավ, քանի որ իր նախաձեռնությամբ իր իսկ այգում նա հիմնել է արևադարձային տարբեր բուսատեսակներ։ 78 տարեկան այգեձորցին այստեղ մշակում է բանան, կիվի, աճեցնում է նաև արքայախնձորների տարբեր տեսակներ, և նշեմ, որ այս այգին իր տեսակով Հայաստանում դեռևս միակն է։ Այսօրվա այցի ընթացքում նախագահը այցելելու է նաև Նավուր համայնքի
արտադրական կոորպորատիվ լինելու է Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղում, նաև գինու և կոնյակի գործարանում, և այդպիսով ամփոփվելու է նախագահի այցը Տավուշի մարզ Արտակ. Շնորհակալություն, Իրինա, շարունակենք թողարկում աշխատանքային այցով Բելգիա ժամանած Արցախի նախագահ Բակո Սահակյանը երեք հանդիպում է ունեցել ֆլամանդական խորհրդարանի անդամների հետ, քննարկվել են քաղաքական, մարդասիրական, գիտակրթական, մշակութային և մի շարք այլ ոլորտներում երկկողմ հարաբերություններին առնչվող հարցեր։ Սահակյանը գոհունակություն է հայտնել ֆլամանդական համայնքի և Արցախի միջև կապերի դինամիկ զարգացման համար, հույս հայտնելով, որ ապագայում դրանք էլ ավելի կամրապնդվեն։ Բրյուսելում Արցախի նախագահը մի շարք այլ հանդիպումներ էլ է ունեցել։ Կառավարությունը առաջարկում է ջրի ազգային խորհուրդը լուծարել և գործառույթները շրջակա միջավայրի նախարարությանը փոխանցել, հարցը այսօր ներկայացվել ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովում։ Երկրորդ ընթերցման ներկայացվող նախագծին կողմ են քվեարկել, բացի դրանից հանձնաժողովում քննարկվել են ջրային ոլորտի կարգավորմանը վերաբերող մի քանի այլ օրինագծեր։ Մենք առաջարկում ենք կրթական և մասնագիտական փորձառության փորձի համադրում ղեկավարների, առնչությամբ։ Այսինքն այս միշտ մասը, որ այդ թվում ջրօգտագործման դիմաց վճարների նվազում է, այդ հանել ենք։ Ասեմ, որ կառավարությունը ուրեմն մեզ դիմեց, որ մենք այդ մասը հանենք, այստեղ ռիսկը են կարող է լինել, որ այդ եթե կոնկրետացնում են, ասինքն ինքը միտքը վատը չի, բայց սա կարող է բերի ավելի զանգվածային տարաժամկետի դիմումների։ Հիմա այս փուլում, քանի դեռ մենք կոմպլեքս այդ օրենսգիրքը չենք նայել, միգուցե դա բերի որոշակի դիսբալանսի այդ վճարների դիմաց, դրա համար այս պահին ձեռնպահ ենք մնում ակնկալիքով, որ հետագայում պատ այդ պահին մենք անդրադառնանք։ Այստեղ ես ասեմ, երկու բառով նշեմ, ինչ ռիսկ կարող է լինի։ Հիմա խորհուրդ է, իրենց վարչական խորհուրդն է, կարող է տենց որոշում կայացնել, ընդհանրապես ասել, լավ, սոցիալապես անապահով ինչ-որ մի ընտանիք ընդհանրապես չվճարի, բայց եկեք լինենք անկեղծ, էլի տեղից է 11 դրամ սակագին արդեն շատ ցածր սակագին է, որ միջազգային նորմալով էլ նայենք, դա շատ ցածր է, և այդ սակագնից ցածր ինչ-որ էլի զիջումներ անել մի քիչ այսօր անտրամաբանական է, քանի որ կառավարությունը շարունակում է սուբսիդավորել ոլորտը, իհարկե դա փաստա, ցավալի փաստա, բայց դա մեր իրականությունն է, և այդ պատճառով մենք առաջարկել էինք այդ լրացուցիչ, այսպես ասած, նվազեցումը, լրացուցիչ այդ թուլություն, վճարների նվազեցումը չլիներ, և իհարկե ընդունվեց մեր գործընկերների կողմից։ Դուք ջրային կոմիտեի նախագահն եք, բայց նես ձևակերպում եք տալի, որ քաղաքական առումով ոնց ասեմ, մի քիչ պետք է այդպես չլինի մեղմ ասած ձևակերպում, ես ոչ թե դեմ եմ, ես հակառակը կողմ եմ, որ այդ ես ասում եմ օրենքի ճակատագիրը հարցականի տակ չդնելու համար, համաձայնվել եմ, բայց այսօր եթե օրենքում կա գրած, որ կարող է արտոնություն տրվի, այդ ձեր ասած դեպքը, որ սոցիալապես անապահով ընտանիքի պիտի տան, միշտ էլ այդ հնարավորությունը կա, ուղղակի չենք մասնավորեցրել, թե ինչի դիմաց, մենք գրել էինք տարաժամկետ վճարում, էլի օրենքը թույլ է տալիս, որպեսզի այդ արտոնությունը տան, և ջոյերը միգուցե այդ տալիս են կամ քննարկում են այդ հարցը, այսինքն չենք հակադրում արտոնության տալու ընդհանուր գործընթացը այս օրենքի տրամաբանությանը, վաղ թե ուշ ես պետք է բերեմ, այսինքն սոցիալական խնդիրները, ջրօգտագործման խնդիրներին չենք հակադրում, Սևանի էկոլոգիական պրոբլեմները, Արարատյան հարթավայրի ուրեմն գյուղացների ջրային պրոբլեմ չենք հակադրում, ընդհանրապես պետք է հակադրությունների ճանապարհով չգնանք։ Պարոն Մեկումյան, իսկապես ձեր ասածի հետ համաձայն եմ, մենք ուղղակի չենք գնացել ավելի ռադիկալ ճանապարհով, որովհետև այդ արտոնությունները, որոնք ժամանակին գրվել են, դուք անկասկած հիշում եք, մենք այդ արտոնությունների պարագայում ավելի շատ նկատ ենք ունեցել, որ ջրօգտագործման կանոնների, ջրօգտագործման հերթականության, ջրօգտագործման որոշակի առավելությունների, ենթադրենք հեռու հողեր, ֆիզիկական տեղափոշարժման դժվարություն, միգուցե առաջնահերթ ջրում և այլն, այդ ձեր ասած այդ մասնակցայնությունը եթե մեծանա, այս արտոնությունները այդ բովանդակությամբ կլցվեն իսկապես, ցավոք սրտի այսօր դեռ այդ արտոնությունները այդ որակով չեն աշխատում, ու մեր խնդրանքը ձեզ, ի դեպ շնորհակալություն, որ դուք են ընդունել եք, երբ որ մենք գրում ենք նվազեցում, մենք հատկապես դա շեշտադրում ենք, ու այն մեզ համար ավելի կարևոր արտոնությունների շլեյֆը մեխանիկորեն տեղափոխվում է հենց հատկապես նվազեցման վրա, էլի մենք այդ նվազեցումը, ցավոք սրտի, պարոն Մելքոնյանը այդ էր ուզում ասել, որ մենք այդ նվազեցումը տոտալ բոլորին հավասար, պիտոմ մի քանի անգամ արել ենք, ինքը ինքնարժեքը և
մատակարար ոչ ջրի գինը էական տարբեր են, տեղեր կա դրանք 10 անգամ են տարբեր։ Օրենքում գրել արտոնություն եւ չունենալ իմաստնավորի, թե դա ի՞նչ է։ Ասենք արտոնություն, եթե կան ենթահարեստական ակտեր, որտեղ դա սահմանված է, դա մեկ բան է, եթե չկան, օրենքում գրել ուղղակի ընդհանուր արտոնություն, ու չիմանանք թե դա ի՞նչ է, ինձ թվում է հաջորդ փուլում մենք ինչ-որ պետք է որոշակի լուծում գտնենք, դա ճիշտ ձևակերպենք։ Los Angeles Times պարբերականը ծավալուն հոդված է գրել ջուղայի հայկական խաչքարերի ոչնչացման մասին։ Հոդվածի հեղինակը նշում է, որ տուժելով երկրաշարժերից, պատերազմներից և վանդալիզմից, մինչև 20-րդ դարի կեսերը, այնուամենայնիվ հազարավոր խաչքարեր կանգուն են մնացել, բայց այժմ ոչ մի խաչքար կանգուն չէ։ Թեև դրանք ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում են, սակայն կան անհերքելի ապացույցներ, որ հուշարձանները զանգվածաբար հավելել են ադրբեջանցիները, ոչնչացման մասշտաբները հապշեցնող են։ 89 միջնադարյան եկեղեցի, 5840 խաչքար, 22000 տապանաքար, ըստ զեկույցի։ Մշակութային ժառանգության ոչնչացումը գերազանցում է իսլամական պետության կողմից Սիրիայում և Թալիբան շարժման կողմից Աֆղանստանում իրականացվող ավելացությունները, գրում է Los Angeles Times-ը։ Վարչապետ Փաշինյանը իր Facebook-յան էջում կիսվել է World Travel Market-ի հրապարակմամբ կից գրելով։ Ուրախ եմ արձանագրել, որ ավելի և ավելի շատ համաշխարհային վարկանիշներում Հայաստանը նշվում է որպես 2020 թվականի ամենացանկալի և ամենապոպուլյար տուրիստական ուղղություն։ Չինաստանից Եվրոպայի մեկնում բեռնատար առաջին գնացք, այն արդեն անցել է Բոսֆորի նեղուցում գտնվող ստորգետնյա թունելը։ Չինական երկաթուղիներին պատկանող գնացքը գալիս է չինական Շիան քաղաքից, երթուղին անցնում է Ղազախստանով, Ադրբեջանով, Վրաստանով, Թուրքիայով, ապա մուտք է գործում Եվրոպա և անցնելով մի քանի երկիր հասնում է Չեխիա։ Գնացքը վերջնակետ կհասնի 12 օրում, անցնելով 11.5 հազար կիլոմետր, գնացքի երկարությունը 820 մետր է։ Մեր տարածաշրջանում գնացքը անցնում է Բաքու, Թբիլիսի, Կարս երկաթգծով։ Մոսկվայից և Սանկտպետերբուրգից դեպի Ղրիմ արդեն դեկտեմբերից գնացքներ կմեկնեն, ուղևորության ժամանակ Մոսկվայից մինչև Սիմֆերոպոլ 33 ժամ է։ Սա Ղրիմի Ռուսաստանի հետ միավորվելուց հետո հաղորդակցման ինտեգրման առաջին խոշոր քայլն է։ Հիշեցնենք, որ Ղրիմը Ռուսաստանի հետ միավորվելու որոշում կայացրեց 2014-ին Ուկրաինայում Եվրամիության հետ ասոցացման գործընթացի մեկնարկից և Կիևում ռազմական գործողությունների իրականացումից հետո։ Դրա հետևանքով շատ երկրներ սկսեցին պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի նկատմամբ, բան ասավ նաև Եվրախորհրդում Ռուսաստանին ձայնի ձերկելուն, որը վերականգնվեց այս տարի։ Վերջին մեկ տարում Boeing ընկերությունը բավականին լուրջ խնդիրների առջև է կանգնել, մանրամասները տեսանյութում։ Ryanair ավիաընկերությունը որոշ ժամանակով դադարեցրել է Boeing 737 NG մոդելի ինքնաթիռների թռիչքները, քանի որ տվյալ մոդելի ինքնաթիռների այսպես կոչված պատառաքաղ հատվածում ճաքեր են հայտնաբերվել։ Հենց այդ հատվածի միջոցով են ինքնաթիռի թևերը միանում իրանին։ Տվյալ մասը պետք է անխափան ծառայի ինքնաթիռի շահագործման ամբողջ ընթացքում։ Այդ հատվածի փոխարինումը բավական աշխատատար և թանկարժեք գործընթաց է, որը տևում է մոտ 60 օր։ Վերջին 5 շաբաթների ընթացքում նույն տեխնիկական խնդրի պատճառով տարբեր ավիաընկերություններ հետաձգել են Boeing 737 NG մոդելի շուրջ 50 ինքնաթիռների թռիչքները։ Դրանց շարքում են բրազիլական, ավստրալական և ամերիկյան ընկերություններ։ Ryanair-ը եվրոպական ամենախոշոր բյուջետային ավիաընկերությունն է և ունի ավելի քան 400 Boeing 737։ Ընդհանուր առմամբ աշխարհի տարբեր ավիաընկերություններ շահագործում են 737 NG մոդելի 6800 ինքնաթիռ։ Boeing ընկերությունը ստուգել է դրանցից ավելի քան 1100-ը և խնդիրներ հայտնաբերվել են 5%-ից պակաս ինքնաթիռների մոտ։ Boeing-ը հայտարարել է, որ կատարվում են լրացուցիչ ստուգումներ և անսարքությունները վերացնելու ծրագիր իր մշակել։ Իդեպ Boeing-ը խնդիրներ ունի ոչ միայն 737 NG, այլև 737 Max մոդելի հետ։ Արդեն 8 ամիս է աշխարհի բոլոր ավիաընկերությունները դադարեցրել են Boeing 737 Max ինքնաթիռների թռիչքները։ Այս դեպքում պատճառը 5 ամսվա ընթացքում տեղի ունեցած երկու ողբերգական ավիավթարներն էին, որոնք 346 մարդու կյանք խլեցին։ Եթովպիական ավիաընկերության Boeing 737 Max ինքնաթիռը կործանվել էր 2019 թվականի մարտին, թռիչքից 6 րոպե անց։ Իսկ
Ինդոնեզական Lion Air ավիաընկերության ինքնաթիռը 2018 թվականի հոկտեմբերին, թռիչքի 13-րդ րոպեին։ Մասնագետները վթարի պատճառ են համարում սենսորի և թռիչքի կառավարման համակարգի անսարքությունը։ Խնդիրները վերացնելու համար Boeing-ն արդեն նախատեսվածից ավելի շատ ժամանակ է ծախսել։ Նախ և առաջ մենք պետք է համոզվենք, որ ինքնաթիռը լիովին անվտանգ է։ Մեր ուշադրությունը կենտրոնացրել ենք, որպեսզի Max մոդելը սկսի անվտանգ թռիչքներ կատարել։ Որևէ հստակ ժամանակահատվածով մենք չենք սահմանափակվի։ Նույնը ասել է նաև Դաշնային ավիացիոն վարչությունը։ Մեզ հետաքրքրում է միայն ինքնաթիռի անվտանգությունը։ Օրեր առաջ Միացյալ Նահանգների Սենատում տեղի ունեցած լսումների ժամանակ Boeing-ի ղեկավարությունն ընդունել է, որ 737 Max մոդելի մշակման ժամանակ ընկերությունը լուրջ սխալներ է թույլ տվել։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին պատրաստ է եղել զիջել Թրամփին, տրվելով նրա ճնշումներին, այսպիսի հայտարարություն է արել ամերիկյան Նյու Յորք Թայմսը։ Ըստ պարբերականի, սեպտեմբերի սկզբին նա շատ դժվարին ընտրության առջև է կանգնած եղել, ընդունել Թրամփի առաջարկ և նրա մրցակից Ջո Բայդենի որդու գործնեությունը հետաքննելու հայտարարություն անել կամ հրաժարվել ռազմական օգնությունից։ Ուկրաինական դիվանագիտությունը հետևողականորեն փորձել է պահպանել Վաշինգտոն քաղաքական կուրսը, միաժամանակ երկիրը զերծ պահելով Միացյալ Նահանգների ներքաղաքական կյանքում ներքաշվելուց, սակայն Թրամփի առաջարկը ըստ Նյու Յորք Թայմսի հակառակն է եղել։ Սիրիայի հյուսիսին ավտահանքերից ստացված շահույթը կստանան ոչ թե Միացյալ Նահանգները, այլ Սիրիայի դեմոկրատական ուժերը։ Խոսքը քրդական զորամիավորումների մասին, այսպիսի հայտարարությունը արել Պենտագոնի ներկայացուցիչը։ Նա ընդգծել է, որ իսլամական պետության զինյալների համար այդ ավտահանքերի հասանելիությունը կանխելու անհրաժեշտություն կա։ Հիշեցնենք, որ հոկտեմբերին ամերիկյան զինվորականները հայտարարել էին, որ Սիրիայում կամրապնդեն իրենց ռազմական ներկայությունը պաշտպանելու սիրական նավթահանքերը իսլամական պետությունից։ Այլ թեմաների մասին խոսենք Շանթ Նյուզի հատվածում։ Այս տարի հոկտեմբերին Հայաստան երկու օդանավակայաններում ուղևորահոսքը կազմել է 298,300 մարդ։ Նախորդ ամսվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը գերազանցվում է 12.6%-ով։ Իրանի Արդեբիլ քաղաքից 45 կիլոմետր հարավ երկրաշարժ է տեղի ունեցել, ցնցումները զգացվել են Կապան, Մեղրի, Գորիս քաղաքներում։ Խմորումներ հանրային խորհրդի շուրջ և խորհրդի ներսում, խորհրդի անդամներից մեկը հայտարարել է կառույցը լքելու մասին։ Նշված թեմաներին կանադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունը այսքանն էր։